Միամտություն, ամեն մի հարցնի մեկ պատասխան։ Հարցեր են տրվել բազմաթիվ մեր տղաներին, ճիշտ է, իմ մոտ փակ է, ոչ ոք։ Ես ժամանակ էլ չունեմ պատասխանելու ցանկացած հարցի, բայց նրանք հավաքելով հարցերը, գումարի բերվելով, ուղարկում եմ, որպեսզի ազգը ավելի տեղյակ լինի, թե իրականում ինչքան խորն է այս ամենը և ինչքան տաղտկալի ու ցավալի կարող է լինել մեր ազգի համար։ Դրա համար գտնենք ամեն հարցի մի պատասխան միայն։ Հարցը այստեղ տրվել էր սրանց մասին, սրանք ինչ կտայինք, կեղտոտեին մեր երկիրը, լավ է, որ փրկեցին և այլն և այլն։ Պատասխանեմ, եթե այս Նաիրիտը և Վանաձորի քիմ կոմբինատը աշխատեցնում էր այս տականքը, ապա այդ ժամանակ և մինչ օրս Հայաստանը ունենում էր մեծ քանակությամբ իմպորտ ուղարկելու ապրանքներ։ Միևնույն ժամանակ սրանց այս երկու գործարանի աշխատելուց 3.5 միլիոն մարդ ամիսը իր գրպանում կարող է ունենալ 1000-ից 3000 դոլար ԱՄՆ գումար, չհաշված աշխատողների աշխատավարձը, հումքի գնումը, վաճառք և այլն, օգուտներ միայն։ Եվ երկրորդը, եթե Նաիրիտն էր աշխատում մինչ օրս, ապա մենք տեսնում ենք, որ ավտոների քանակը, թե բեռնատար, թե մարդատար ընդհանրապես աշխարհում ավելացել է 90-ական թվականներից մինչ օրս 7 անգամ, 7 անգամ, այսինքն արհեստական կաուչուկի արտադրությունը և նրա ինքնարժեքը, նրա պահանջը օր-օրի ավելանալու էր, որը այդքան էլ մեծ վնասներ չէր հասցնում մարդկանց առողջությանը, եթե մենք գումարենք նա, թե այսօր ինչ իրավիճակում է Հայաստանի բնակչության առողջության վիճակը, ապա կհասկանաք, որ դրանք միայն կեղծիքներ են։ Իսկ Վանաձորի քիմ կոմբինատը, նա արտադրում էր 1 կիլոգրամ ամիսը մի նյութ, որի պահանջարկը աշխարհում 18 երկրների, որոնք ատոմային զենք և այլ նմանատիպ բաներ ունեն, նրանց համար շատ կարևոր նյութ էր դա իրենից հանդիսանում։ Երկրորդը, արհեստական կորունդը, նրանք կարող էին լցնել Հնդկաստանը այդ արհեստական կորունդով, որով նրանց կանաց հագնելիքների մեծ մասի վրա նման տիպի քարեր են դրված, այսինքն երկուսն էլ կարող էին իրենք իրենց պահել, չհաշված այլ ճյուղեր, որոնք ունեին երկու գործարանները։ Ես միայն աղոտ խոսում եմ այդ ամեն ինչի մասին, կարող եմ երկար բարակ ամեն ինչը ասել, որը անցյալ է, որը նույնպես ես այդքան էլ հետաքրքիր չէ։ Միայն ասեմ, որ մոտավորապես 200 000 մարդ Հայաստանում կունենար աշխատանք, ընտանիքներով հանդերձ և բարվոք կապրեին, ինչպես աշխարհի բոլոր երկրներում, ստանալով 1000-ից մինչև 10 000 ԱՄՆ դոլար ամսական գումար։ Ահա թե ով է այս տականքը և այսօր իր ես մի մակլավիկին հրամայել է, որը Արցախի ոչ մի պատերազմում, ոչ մի հայկական, նույնիսկ այդ Լոռվա մարզի վերջին
այդ աղետի ժամանակ, ջրեղեղի ժամանակ եվրոպական երկրներն են ընդունել երեխաներին և մարդկանց, իսկ այս տականքը կանգնեցնում է ինչ-որ մի արձան և դրանով ինչ է ուզում ասած լինի. Դա լրիվ սրա այս կեղտի հրահանգն է, ինչպես նաև այսօր ինչ կատարվում է Հայաստանում, նույնպես սրա հրահանգն է. Ես երկար չեմ խոսում, միայն այն հարցը, որ Ալիևը և Էրդողանը կատարել են ցեղասպանություն Պուտինի հետ միասին Հայաստանում. Հայաստանում Օսմաններից հետո առաջի մեծ ցեղասպանությունը կատարել է Ստալինը 37 թվականին 160 000 հայերի ոչնչացնելով, արժանապատիվ հայերի ոչնչացնելով, տակին թողնելով մանրունքը, որից նույնպես որոշ մասը կարողացավ ոտքի կանգնել կամ արժանապատիվ հայ կոչվել. Երկրորդը, դա կատարել է այս տականքը. Եթե այս տականքը 92 թվականին հայտարարում է և ամբողջ Հայաստանը գիտի այս մասին, որ մեզ պետք է 700 000 մարդ մեզ համար աշխատի, այսինքը սպիտակ գենոցիդ ոչ թե Ալիևն է առաջինը կատարել. Եթե մենք հաշվենք այն երեխաները, որոնք ծնվել են արտասահմաններում այս տարիներին, որոնք Հայաստանը ունի 3.5 միլիոն մարդ 90 թվականին և այսօր պետք է լիներ 5.6 միլիոն մարդ, ապա այս տականքը Հայաստանում 1.6 միլիոն մարդ չի մնացել, այս տականքը 5 միլիոն մարդու հիվադադար է արել, այսինքն սա ավելի մեծ ցեղասպանություն է կատարել, քան Ալիևն ու Էրդողանը 120 000 արցախցիների նկատմամբ. Դրա համար, եթե նիզակները ուղում եք որ ուղությամբ, առաջինը պետք է ուղեք այս տականքի ուղությամբ. Ես մնացածների մասին ասել եմ, կարող եք ֆիլմները նայել, կործանում. Երկրորդը այս տականքն է, որի ժամանակ նույնպես հոսքը ավելացավ արտագաղթի, միևնույն ժամանակ, եթե մենք դիտարկում ենք, ապա ամենակարևոր Հայաստանի գործարաններից մեկը պղանձա մոլիբդենային գործարանը Զանգեզուրի և Հայաստանի բոլոր էներգետիկ կառույցները նվեր տվեց Ռուսաստանին, որպես ինքը 10 տարի լափի և Հայաստանի բանկերը Հայաստանի հարստության 99%-ն էլ ինքը վերցնի. Դա մենք ենք թույլ տվել, դա դուք եք թույլ տվել, ովքեր եղել են Հայաստանում. Պայքար չի եղել, նորմալ պայքար չի եղել Հայաստանում, որպեսի այդ ամենը տեղի չունենար։ Եվ եթե խոսում եք, որ այսօր լինի մեկը մեզ փրկի, եթե մարդ ինքը չի ուզում փրկվել, ոչ ոք ձեզ չի փրկի, և այդ կեղծիքի վրա ապրում եք մինչ օրս։ Երրորդի մասին խոսեմ, Նարիմանովը կայֆերի երկիր դարձրեց Հայաստանը, Հայաստանը Արցախի այս մասով միևնույն ժամանակ Իրանով Աղվանստանից գալող նարկոտիկները, որը ինքը բարեշել էր Ստամբուլյան, ոչ թե Նիկոլն է միայն Ստամբուլյան այդ անդամը, նաև Ստամբուլյան մաֆիայի անդամը, որը նույնպես Արաս Սահակյանի նավով Վանոսի Ադեղյանը և մի քանի հոգի գտնվում էին Ստամբուլում, և Հայաստան մտնելով, Հայաստանից Էրեբունուց ռուսների հետ միասին թռցնում էին Ստամբուլ, մի մեծ ինքնաթիռ, որից հետո մտնում էր Եվրոպա. Սա է ամբողջը, ահա և թմրանյութերը մտան Հայաստան, ապք, ռուսների հետ միացյալ օդային պաշտպանություն, կարծես Հայաստանն ու Ռուսաստանը իրար կպած էին և միացյալ օդային պաշտպանություն և այլ ռուսական կառույցների մեջ մտնելով իբր Հայաստանը փրկում էր։ Հիշենք նաև, որ Նարիմանովի ժամանակ էր Ալիևի կինը արդեն տոլման դարձրել ադրբեջանական սա լռել էր, կամ ինչ ասում էին, սա նույնպես լուրեր ընդամենը 800 հեկտար էր տվել,
Միայն Նիկոլ ինչը մեղադրենք, այս բոլորը միասին։ Եվ քանի հիշում եմ, այստեղ ասեմ, երբ որ Սամվել Բաբայանը իջավ Նիկոլի մոտից, հայտարարելով, որ տվեց, և գաղտնի հանդիպելով երեկոյան Սերժիկ, Լևոն և Ռոբերտի հետ, մինչև հանդիպումը ժողովուրդը դուրս էր եկել, Նիկոլականներին ծեծում ջարդում էին, Նիկոլի տունն էին գնացել, Նիկոլը փախած էր Նիկոլին այրեին, իբր սրանք պետք է գային կառավարության, տեսնելով, որ այդ պայմանագրի մեջ կա այնպիսի կետել, դեռ Նիկոլը շատ զիջելու բան ունի, իրենց զորքին հետ կանգնեցրեցին Նիկոլի տունը ջախջախելուց, և Նիկոլին փշի-փշի անելով նորից թողեցին, որպեսզի Նիկոլը մնացածնել վաճառի, վերացնի Հայաստանը, քանի որ այդպիսի ծրագիր է դրված. Եվ սրանք բոլորը միասին այս տականքից բռնած դրա ներկայացուցիչներն են, և ինչպես նշել եմ, հայկական ոչինչ չունի։ Իսկ Նիկոլի ժամանակ 18 թվականին արդեն ասել եմ, անարխիայի դարաշրջանն է գալիս, բեսպրեձել, ով ինչ ցանկանում է, ինչ կարողանում է անում է, չկա ոչ մի հաշվետվություն, Նիկոլը կուզի Հայաստան մտնող 1 միլիարդ գումարը կփոխանցի իր կնոջը և բոլորը լուր կմնան, ոչ ժողովուրդը, ոչ որևէ մեկը ոչինչ չի ասի, ինչ ցանկանում է կատարում է, և ինչ պետք է կատարվի այսօր, և եթե նայում եք այս խաժամուշ փողոցային նրա ընտանիքին իրեն հետ միասին, ապա ինչպեսին նա է, այնպիսին էլ ձեր երկիրը պետք է լինի։ Եթե երկրի ղեկավարը սա է կամ սրանք են եղել, ապա մեր երկիրը այդպիսին էլ պետք է լիներ։ Եվ մեկ մեղադրի որևէ մեկ այլ մարդու, մեղադրեք միայն ձեզ։ Եվ այժմ արդեն խոսենք այլ հարցերի մասին։ Խոսում եք նաև, որ Պուտինկան չոքել է Ալիևի հոր Հեյդարի գերեզմանի առաջ։ Պուտինկեն առաջի անգամ չի չոքում, Պուտինկեն Կադիրևի հետ միասին մսկիտներում պապախը դրած չոքած խալու վրա աղոթում է, նա ինքը ոչ մի կրոն էլ չունի, որտեղ իրեն ինչպես հարմար է, ինպես էլ կատարում է։ Այստեղ ինչն է հարցը, Պուտինկեն գիտի, որ իր տերերը իրեն պետք է տանեն, լրիվ իմանան հետագայում ոչնչացնեն կամ ինչ-որ մի կղզի գցեն, ենտեղ ապրի Գարբաչովի նման գնա երկու կաթառնի շվշվացնելով գատում, հետո գլխին տալով ապրի, կամ իրեն պետք է վերացնեն անմիջապես, դրա համար Պուտինկեն իրեն տերերից իբր կտրված չի, բայց գաղտնի նաև կատարելով այլ քայլեր, ինչի չոքեց ես գերեզմանի առաջ և այլն, Պուտինկեն խաղում է կրկնակի եռակի շպիոնի խաղ։ Առաջի մեծ խաղը նա խաղում է իր տերերինը, երկրորդը խաղում է սրանց հետ, Ալիևի և Էրդողանի նաև միջինասական երկրների հետ, երկրորդ իրեն խաղը, իբր նրանք սրա հետ միասին պետք է ստեղծեն մի մեծ թուրան, նշելով և Լավրովն էլ նշելով, որ Ռուսաստանը ունի մեծ քանակությամբ մուսուլման ցեղեր, նա ոչ քրիստոնյա է, ոչ մուսուլման է, խառը կրոնների երկիրը։ Պատճառներից մեկը նաև դա է, որ նրանք այդպես են այդ ամենը ներկայացնում։ Այժմ դիտարկենք Ալիևի կողմից։ Ալիևին նաև միջինասիական երկրներին արևմուտքը առաջարկում է մտնել մեծ թուրանի մեջ և լինել Մետաքսի նոր արագընթաց ճանապարհի ճանապարհային երկրները։ Նրանք բոլորն էլ այդ պայմանագիրը դեռ 2010-11 թվականների վերջին արդեն բոլորն էլ ստորագրել են, որ համաձայն են մտնել դրա մեջ։ Այժմ Պուտինը փորձում է սրանց այլ խաղ առաջարկել, և Ռուսաստանը երկրորդ
ոչ թե երկրորդ, այլ հերթական անգամ պետք է նաև քաշվի ազերիների և թուրքերի կողմից։ Եթե Ալևին արևմուտքը առաջարկում է Մերսեդես մեքենա գնել, և Ալևը հայտ է ներկայացրել, որ այդ մեքենան գնում է, ոչ թե գնում է Նվերեստան, իսկ այս ոչխարը առաջարկում է Ալևին, որ Զապարոժեց մեքենայում քեզ նվեր տալիս, դու էլ ինձ հետ Զապարոժեցը քշես, հիմա Ալևը որին կհամաձայնվի, պետք է, իհարկե, պարզ է, որ պետք է սրան մատերի ծերի վրա ինքնու Էրդողանը նաև միջին այսյան պարասնեն, հետագայում գցեն Ռուսաստան, հենց էստեղ այդ հարցն է, բայց Ալևը և միջին այսական երկրները նաև լավ հասկանում են, որ կենտրոնը պետք է լինի Անկարան, եթե կենտրոնը Անկարան, իրենց կառավարությունները դառնում են հանրապետություն, իսկ իրենք այժմ միայնսնյա տեր են, կարծես թագավորներ են այդ երկրներում, և դրա համար անգլոսաքսերը այդ երկրներին, որտեղ իրենց պետք է, որպեսզի նրանք միավորվեին, նրանք գունավոր հեղափոխություններ չկատարեցին, կատարվեց Վրաստանում, Հայաստանում, Ուկրաինայում, Բելարուսիայի մասին հետագայում կխոսեմ, այժմ դեռ Բելարուսիայի հարցը հաջորդ տարի են արևմուտքը դրել, և սա, և Ղազախստան, Թուրքմենիա, մյուս երկրները բոլորում միապետները մնում էին նրա համար, քանի որ արևմուտքին պետք էր միապետը, որպեսզի մեկ մարդու հետ իրենց հարցերը լուծեն այդ նոր մետաքսի ճանապարհի. Իսկ Հայաստան, Վրաստան, Ուկրաինան ընդհատ փոփոխում էր, ընդհատ գունավոր և այլ հեղափոխություններ, և պատճառը դա էր, որպեսզի մենք արանքում վերանանք և արևմուտքի անգլոսաքսերի այդ ծրագիրը արագընթաց երկաթգծային մետաքսի ճանապարհը, որպեսզի նրանք կառուցեն, և սրա գնացածը Բաքու Ալևի հետևը լիզելը, դա ոչինչ էլ չի տալու, և Ռուսաստանում խելացիները դա լավ էլ հասկանում են, որ Ալևը կատարում է, կետ առ կետ կատարում է արևմուտքի հրահանգը, իբր ինչպես Նիկոլը կատարում է սրա հրահանգը, բայց կետ առ կետ կատարում է արևմուտքի հրահանգները. Հաջորդը երկու ծաղրացուները, Շելինսկին և Պուտին, ինչ է արևմուտքը սրանց դրել, ինչն էր նպատակը այս պատերազմի, որ Պուտինը հարձակվեց Ուկրաինայի վրա, եթե այս մասերում դրել էր այդ ամենը, կարող էր Պուտինը հայտարարել, ցուցադրել իր զենքի տկարությունը և հայտարարել, որ ատոմային զենք գցի, եթե այս կետերը այստեղից չմաքրվեն, ամերիկյան հետախուզության 5 կետերը, որոնք դրված էին Ուկրաինայում, որը դիտարկում էր ամբողջ ռուսական սամը։ Միևնույն ժամանակ էստեղ նշեմ նաև, որ այդ նույնը կատարվում էր նաև Ադրբեջանում, այսօրվա մեր Արցախի 3 կետերում դրված բարձավանդակներում, Շուշիում և 2 կետերում նույնպես տեղադրված այդ ջհուդական և ամերիկյան սարքերը նայում են Ռուսաստանի հարավային մասերը, ինչի չէր թողնում դա հայերիս մոտ տալիս էր նրանց, և ինչի հարձակվեց Ուկրաինայի վրա, այսօր էլ Ուկրաինան ռուսական Կրասնադարի շրջան է մտել և այլը, ինչն է այստեղ հարցը։ Եթե դուք որպեսի սա լավ հասկանաք, դիտարկեք երկրորդ համաշխարհային պատերազմը, ապա երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ անգլիացիք նույն քայլն են կատարել, նրանք մեկ Ստալինին ասել են զենքերի լվացում արա, որպեսի Հիտլերը մի 300 կիլոմետր մտնի, ոչնչացնի բնակչությանը, հետեղ մի մասին էլ Սիբիրներ ուղարկի, ոչնչացա, հետագայում Ստալինգրադի մոտ 300 հազարանոց Պաուլսին կստիպենք, որ նա ինչպես հայկական զորքը Արցախում հանձնվի, և կսկսես դու հաղթել այդ պատերազմը, Հիտլերին էլ այլ խոսք էին տվել, նույնը էստեղ
Այս երկուսին էլ խոսք են տվել, երկուսն էլ մսաղացները դրած եւ Ուկրաինայում եւ Ռուսաստանում սկսում են աղալ ռուսական ուկրաինական միսը։ Սրանք միայն մսաղացների հրահանգներ տվողներ են, իսկ տերերը անգլիացիներին։ Այդ է կատարվում, ինչ կատարվել է բոլոր պատերազմների ժամանակ։ Այստեղ միայն սխեման պետք է հասկանայիք, և ավելորդ ես խոսակցություն եմ կամ մեկնաբանություն եմ կատարում։ Նույնը Հայաստանում այդ բոլոր խոսացողները, որոնք հանգստացել են, որ այլևս Տաուշի կամ այլ մարս չի տրվում, դա նույնպես լավ երևույթ չէ։ Այդ բաժարնիկի մասին եմ ուզում խոսեմ, Բագրատ Սրբապիղծի, իբր Տաուշի մարզը չէր ուզում հանձներ, եթե վառվում է շենքը, ոչ թե մարդկանց խնդրում է աղերսում, որպեսզի գան այդ շենքը պաշտպանեն, այլ հավաքում է ոռով տալի ժողովրդին տանում Երևան, և երբ որ ազգը ավելի շատ, քան Նիկոլի ժամանակ էր հավաք հրապարակում, տուն է ուղարկում և հետո սկսում աղոտներ կարդալ։ Այս ամենը, ինչ կատարում է Հայաստանում, դա ձեր գլխին փորձանք է, Հայաստանի գլխին փորձանք է, և դրանք բոլորը, խոսացողները նույնպես փորձանք են։ Եթե չկա գործողություն կատարող, միայն կա Հովհաննես Թումանյանի ասած, միայն մկների ժողով զանգ կախող չկա, ապա ոչ ոք էլ մեկ լսի, թե Պուտինը գնաց էստեղ, Չերենովսկին եկավ ենտեղ, այսօր էլ մտան Ռուսաստան, սա մսաղաց է, ինչպես 44 օրվա պատերազմներ մսաղաց Հայաստանի սերուցքը վերացնելու, նույնը այստեղ Ռուսաստանում է կատարվում, և Պուտինը անխնա ուղարկում է ոչնչացնելու դրանց, հետագայում էլ ասելու ինչ անեմ, ոչնչացավ ժողովուրդը, այսօր արտադրող չկա։ Նույն բանը այնտեղ է կատարվում, նույն բանը Ուկրաինայում է կատարվում, Պուտինը Ուկրաինան ավիրեց, Ժելինսկին Ռուսաստանն է ավիրում, և Արևմուտքի երկու այս սրիկաները նույն բանը կատարում են, ինչպես երկրորդ համաշխարհային, ինչպես առաջին համաշխարհային, ինչպես բոլոր պատերազմներում, որ պատերազմը ուզում եք հազարամյակի պատերազմը վերցրեք, ուզում եք վերցրեք Հռոմի կայսրության ժամանակվանից մինչ օրս, որը ուզում եք վերցրեք, այդ բոլորի մեջ էլ կտեսնեք անգլիական ծերագիրը, կտեսնեք, որ նրանք այս ամենը կատարում են միայն իրենց շահերի համար։ Եվ այստեղ նաև մեկ կարևոր բան, երբ որ ասում եմ, որ ռուսներն էին պաշտպանում հայերին 1915 թվականի ցեղասպանության ժամանակ, կամ Արևմուտքն էր պաշտպանում, դա նույնն էր կատարվում, ինչ որ այսօր կատարվել է Արցախում, երկու կողմն էլ միասին համաձայնեցված հայերին ոչնչացնում էին, մի մասին սիրաշահելով իբր անգլիացիք են լավը, մի մասին իբր ռուսներն են լավը, թուրքերն են վատը։ Թուրքերը ունեին առաջադրանք հայերին ոչնչացնեն իրենց էթնիկ տարածություններից, և դրանից հետո 20-րդ դարում մինչ օրս Իրաք, Սիրիա, Լիբանան, Եգիպտոս, բոլոր այդ երկրներից, որտեղ կային հայեր, բոլորը արտաքսվեցին իրենց իրական հայրենիքից կամ հայրենիքին մոտ գտնվելուց։ Այսօր մնացել է միայն Իրանը, Վրաստանի Ախալքյալա-Կախալցխա Բագդանովկան, և այլևս ոչ մի տեղ կենտրոնացված իրենց հողերում բնակվող հայեր չկան։ Նույնը կատարվելու է նաև այդ երկրներում։ Եվ այդ ժամանակ դուրս եկած նորագույն թնդանոթները, երբ որ
դիտում եք Մուսա լեռան 40 գիշերը, ֆրանսիացիք երբ որ հայերին փախցնում էին Մուսա լեռից, դրանք հենց անգլիական հրանոտներն էին, որոնցով թուրքերը ոչնչացնում էին, քանի որ կիլիկյան թագավորությունը անգլիացիներին այլևս պետք չէր, քանի որ այդտեղի 400 տոննա ոսկին արդեն տարել էին անգլիացի կիպր պաշտպան են կանգնելու։ Հենց այդ ժամանակ հայտնեցին, որ մեր նավերը հայկական լեռներ չեն բարձրել։ Եվ ռուսների ու թուրքերի մեջ Հայաստանը կիսեցին, նրանց ասելով դու սական ես, նրանց ասելով դու սական ես։ Ղազախստանը այսօր աչքիս երևում է, նաև այստեղ բացատրեմ մեկ այլ բան. Ինչի Սովետական Միություն կազմվեց ռուսական կայսրության մեջ և Ղազախստանը այսպես մխրճված է Ռուսաստանի մեջ, մի կողմից Ուկրաինան այս կողմից, մի կողմից Ղազախստանը, մի կողմից որտեղ ստեղծեցին Ադրբեջան, նաև մխրճված Կովկասով դեպի Ռուսաստան, սա հենց այն ծրագիրն էր, երբ որ բոլշևիկներին դրեցին անգլիացիք, իսկ ինչպես կադարեցին նա, նրանք եկան Ֆինլանդիայից գալուց հետո կատարեցին հեղափոխությանը, լատիշական Ստրելկովի դիվիզիանը հիմնականում կատարել դա, և այլ 80-ից մինչև 120 օկեանոց անգլիական բանդաները, որոնք ռուսներին սովորացնելով, նրանց ստիպում էին կատարել այդ հեղափոխությունը, ռուսական ամբողջ հարստությունները կրեցին տարան, ինչպես նաև Սովետական Միության քայքայվելուց հետո Շվեցարիա էր ուղարկում ամբողջ ռուսական ոսկին, նույնը կկատարվի այսօր, երբ որ հեղափոխությունը կատարեցին, միայն Ֆինլանդիան կարողացավ դուրս գալ Սովետական Միության կազմի, իսկ շատ անգամներ է եղել, որ տարբեր երկրներ ցանկացել են դուրս գալ Սովետական Միության կազմից, դա արդեն անհնար է եղել։ Եվ ամեն ինչին դիտեք պարզ աչքերով, դիտեք այնպես սառնասիրտ, ամեն հարց քննարկելով, որպեսզի հասկանաք հարցի էությունը, ինչի համար են դա կատարում, ինչն է պատճառը։ Պուտինին հարկավոր էր, թող այստեղ էլ դնեին իբր Ռուսաստանում անգլիացի, ամերիկացի քիչ լրտեսներ ունեն, հենց ինքդ լրտեսես, թե Ուկրաինայում դրված այդ կետերը պետք է քեզ պաշտպաներ, դրանք ոչնչացնելով դու պաշտպանված ես։ Այս ամենը խաբեություն է։ Եվ անցնենք հիմնական հարցերին, դեբրոյլերում արդեն տեղադրված է Ռուսաստանի կործանումը, ինչպես տեղի կունենա Պուտինի գլխավորությամբ, Պուտինի թեթև ձեռքով, և Ռուսաստանի իրական ինտելիգենցիան և իրական Ռուսաստանը չի հասկանում, թե Պուտինն իրականում ով է, կմասնատվի Ռուսաստանը, Հայաստանի Հանրապետությունը կանհետանա այս տարվա վերջին կամ եկող տարվա սկզբին Հայաստանի Հանրապետություն կոչվածը կհեռանա, կանհետանա, կմտնի մեծ թուրանի մեջ, բայց այսօր Հայաստանում նստած բոլորը նորից սազերն առած ամեն մեկը իր երկն է երկում, քաղաքական մեկնաբաներ, ռազմական մեկնաբաներ և այլն, միայն երկու հոգի ես տեսա նրանց մեջ, որ ինչ-որ չափով 80-90% հասկանում են հարցը, մնացածը հարցից շատ հեռու են և չեն էլ հասկանում իրականում ինչ է կատարվում և մեր շուրջը ինչ է կատարվում և մեզ հետ ինչ է կատարվում։ Դրա մեջ կմտնեն Ադրբեջանը, Ղազախստանը, Մոնղոլիան, Դաղստանը նույնպես, Թուրքմենիան, Կրգստանը, Ուզբեկստանը, Տաջիկստանը մեծ թուրանի մեջ։ Եվ Էրդողանը և նաև Ալիևը, ինչպես նշում է դեբրոյլերը,
Նրանք ամենամեծ ինֆորմացիա տվողներն են, թե անգլիացիք ինչ նոր նպատակներ ունեն, ինչ են կատարելու որ երկրի հետ։ Երկուսն էլ բացեի բաց խոսում են, հասկանալով հանդերձ և նրանց ուսումնասիրելով, հասկանալով հանդերձ, որ երկուսն էլ փորձում են իրենց կաշին և միևնույն ժամանակ նաև իրենց երկրի անունը փրկել, քանի որ նախորոք ասել էին նրանք այդ ամենի չի մասին, միևնույն ժամանակ կատարելով անգլացիների հրահանգը, և դա է պատճառը, որ մենք անմիջապես նաև նրանցից իմանալուց հետո ստուգում ենք բոլոր փաստերը, և այս փաստերը բոլորը ստուգված, արդեն հալած յուղի տեղընդունված փաստեր են։ Ուկրաինան նույնպես կմասնատվի Լեհաստանի, Ռուսաստանի միջև, մի մասն էլ կմնա Ուկրաինա, բայց ջախջախված, ավիրված անապատի տեսքով կմնա Ուկրաինա։ Կսկսվեն այս տարվա արդեն ամերիկյան ընտրություններից առաջ և հետո համաճարակներ, և հետագայում կսկսվի նաև ատոմային պատերազմը։ Ատոմային պատերազմի կոնկրետ ժամանակաշրջանը չի նշվում դեբրոյլերում, բայց համաճարակները կսկսվեն հաջորդ ամսից, իբր համաճարակներ կան, և այդպիսով նույնպես մարդկանց տարբեր տեղանյութեր սրսկելով կդնեն, ինչպես Հայաստանի ժողովուրդն է այսօր շշմած իրավիճակում, որը ամերիկյան 7 բիոլոգիական կենտրոնները Հայաստանում, նախ հայերի վրա է կատարվում փորձը, հետո կատարվում է ամբողջ աշխարհի վրա։ Սա է ամբողջը, և հանգիստ փափուկ բարձ դնելու ձեր գլխի տակ, և այն հարցին, թե ով և ինչպես կարելի է փրկել Հայաստանը և հայ ազգին, այստեղ կա երկու ճանապարհ։ Մեկը նա, որ անգլիացիք փորձում են հայերին վերացնել, միևնույն ժամանակ վերացնել Իսրայելը և հրեաներին փոխարինել հայերով, որը ամենասարսափելին է։ Նրանք կատարում են, անուն դնում են, որ պետություն չունեցող հայերն են, այժմ էլ այնքան հարստացել են, ամբողջ աշխարհի հարստությունը հայերի ձեռքում է, ինչպես այսօր ասում են, հրեաների ձեռքում է, և ահա աշխարհը կվերցնեն, և ինչ-որ մի փոքր կտոր, մի 50 տարի հետո միգուցե Հայաստանի մի մասից նրանք տան մի Իսրայելի տարածության չափ, ասեն տեսակ հայերը ինչքան հզոր են, նորից վերցրեցին ամբողջ աշխարհը, Ամերիկա, ամբողջ աշխարհը նրանց ձեռքում է։ Ամենասարսափելին է։ Երկրորդը, եթե Պուտինին շուտ կհանգեց անեն մինչև Ռուսաստանի մասնատումը, լինի Ռուսաստանի իրոք նորմալ ղեկավար, հասկանա Հայաստանի Իրանի դերն ու նշանակությունը կեսական իր համար, և սկսի ռմբակոծել իր տարածությունից այն կողմ գտնվող երկրների, որպիսի անգլոսաքսերը գոնե 50 տարի չկարողանան Ռուսաստան ներխուժել, միևնույն ժամանակ Թուրքիան և Ադրբեջանին, փրկելով և Իրանին, և Հայաստանին, և Վրաստանին, և իրենց, միևնույն ժամանակ նաև միջինասիական երկրներին հետագայում կցել իրեն։ Սա է մեր կարճաժամկետ փրկության միակ ճանապարհը, այլ ճանապարհ չկա, ինչպես նշվում են նաև դեբրոյլերում, այլ ճանապարհ չկա։ Հիշեցնեմ, որ դեբրոյլերը դա հայկական մի գրադարան է գաղտնի, նաև էլեկտրոնիկական գրադարան, որը գտնվում է Եվրոպայում, պահվում է, որը այս անունով մարդը նվիրել է հայերին իր տարածությունը, և այդ տարածության մեջ 33-ից 28-ից 33 երկրորդ հարկը այսօր կառուցում է 36-38 մետրների վրա, նույնպես այնտեղ այդ գրադարանում ամբողջ մեր պատմության սկսած 54,000 տարվա մինչև օրս պատմությունն է, և այն, ինչ է մեզ հետ կատարվում, աշխարհում ինչեր են կատարվում, և այստեղ ես աղոտ ներկայացնում եմ այն ամենը, որը դուք պարտավոր եք նաև իմանալ,
Նաև աշխարհի տերերի 17-ի հանդիպումն է տեղի ունեցել Նյու Յորքի մոտ գտնվող կղզիներից մեկում, որտեղ բնակվում են նաև այդ աշխարհի տերերի ընտանիքներից մի քանիսը. Դրանք գաղտնի տարածություններ են, մարդիկ տեսնում են քարտեզի վրա, դա նույնիսկ չկա, բայց այնտեղ նրանք ապրում են իրենց պալատներում, հատուկ նավերի միջոցով, անցակետերով անցնում այդտեղ, նրանք առանձնացած են այդ երկրից։ Ինչ տեղի կունենա այս տարվա ընթացքում Հայաստանի հետ, Հայաստանի Հանրապետությունների զիջումների ցանկ, կվերացնի բոլոր ինստիտուտները Նիկոլը, գիտահետազոտական ինչ-որ մի բան մնացել է, կամ այժմ կա նաև նոր տեխնոլոգիաների և այլ այդ երիտասարդների, որոնք ինչ-որ հայկական սարքեր են ստեղծում պաշտպանության և այլն, դրանք նույնպես կվերացնի, ինչպես կոնսերվատորիա Հայաստանի նաև բոլոր բուհերը իբր կտեղափոխվի, բայց ոչ մի տեղափոխություն տեղի չի ունենա, ներքին դա այդ ամենը կկատարի և տարածքների նոր զիջումներ կկատարի Նիկոլը։ Հայաստանի Հանրապետության բնակչության մի մասի արտահանում տեղի կունենա, իբր Եվրոպան կամ Ամերիկան ընդունում են, որպեսզի նրանց տեղահանեն Հայաստանի լիակատար ոչնչացումից առաջ, Հայաստանի Հանրապետության հարուստների մասսայական ձերբակալումներ կկատարի Նիկոլը և նրանց հարստության կենտրոնացում իր ձեռքում հետագայում իր տերերին հասնելու համար։ Դա արդեն մոտ օրերս Նիկոլը կստանա այդ հրահանգը Ամերիկայի միացյալ նահանգների դեսպանատնից, եկեղեցու վարկաբեկում և խայտառակում, իբր բոլորը կոռուպցիոներներ են, ոչ մի եկեղեցի չկա, դա խաբեություն է, դատավարություններ կգնան բազմաթիվ եկեղեցականների և եկեղեցու նաև վարկաբեկում են, և եկեղեցու հարստությունները նաև աշխարհում է հայկական եկեղեցիների վարկաբեկում են և ոչնչացումը, քանի որ եկեղեցու շուրջն են հավաքում այլ երկրներում հայերը։ Կապի կտրում, որը արդեն Տաուշում հանձնել է ադրբեջանցիներին աշխարհի հետ կապ չունենալու, էլեկտրաէներգիայի հովարային բազմաթիվ անջատումներ երկար ժամանակով, լույս կտրվի մի քանի ժամվա ընթացքում, ինչպես Լևոնի ժամանակ էր, որպեսի կատարվի Հայաստանի լիակատար ոչնչացումը, կլինի ուտելիքի պակաս հիմնական ուտելիքների, հացի, շաքարի, կարագի, հիմնական այդ մթերքների մասսայական պակաս կլինի, ինքնական մասսայական արտագաղթ նույնպես կկատարվի, բայց չիմանալով, թե ուր կգնան, միգուցե հարուստների մի մասը լավ երկրներ, մի մասը Ռուսաստան, որտեղ նույնպես կոտորման և ոչնչացման առաջ կանգնած կլինեն։ Անորոշություններ բոլոր բնակավարներում կկատարի Նիկոլը, և այս հրահանգները 17-ի հանդիպման այս ցանկը, որը ավելի մեծ է, ինչպես Նիկոլը պետք է կատարի, այդ ամենը կտեսնեք մոտ օրերս, արդեն կսկսին արդեն այդ մասին խոսել և մոտ ժամանակներս կկատարի։ Եվ այսօր փրկության նաև մեկ այլ ձև է մի քանի ամիս ժամանակ շահելու Նիկոլին և նիկոլականներին ոչնչացնելը, ոչ թե բերել սերժականներ, լևոնականներ, ռոբերտականներ, դրանք նույնն են, քանի որ նրանք արդեն Նիկոլից ստացել են այն նրանքները, որ աշխարհի տերերը կատարում են Հայաստանի ոչնչացում, և իրենք իրենց միլիարդներն են փորձում փրկել, որը նույնպես չեն կարողանում փրկել, ապա միայն առողջ ուժեր, գաղտագողի կարող են ոչնչացնել այս ամենին, ժամանակ շահելով, որպեսի մեր ոչնչացումը, որոշ ժամանակ դադարի, քանի որ աշխարհում այլ գործողություններ են մեծացավալ կատարվելու, որոնց մենք նույնպես մասնակից կարող ենք լինել տարբեր երկրների բնակվող հայեր,
Ապա այդ դեպքում միգուցե ժամանակ շահենք, սա ժամանակ շահելու եւ պատիվը փրկելու միակ ձևն է, այսքան է, այլևս մեկ փորձի, որպեսզի այլ բան փնտրեք, լավագույն քայլը կատարել է Դոդի Գագոն, այդ ոչխար կոչվածը, արդեն բերել է մի քանի արձաններ, կտեղադրի Հայաստանում, կնայեք դրանով կհիանաք, եւ այդ արձանին նայելով, աղոթելով, թուրքը հետևից կացնով կխփի ձեր գլխին, հետագայում այդ ոչխարի գլխին, եւ բոլորը կոչնչանաք Քրիստոս կանչելու։ Այսքան է։